Ծաղկաձորում փակ տաքացվող լողավազանով առանձնատուն եք գտել ու գնում եք առանձին, սպասեք։ Տեղ են ասել, տեխնոլոգիա։ Ուր այդ լողավազանը։ Աղջիկ ջան, դե համբերություն ունեցի էլի։ Դե էլ ավելի մի չափազանցրեք, չի կարա Ծաղկաձորում իրոք տաք լինի լողավազանը։ Փորձվել ա, տաք չի։ Օ! Ջրվեժից ջուր ա գալի, բայց ինքը մեկը տաք ա։ Տեխնոլոգիա։ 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 Կմեռնեմ, էս ինչ էսթետիկ տան համար ա, 20 հոգի հաստատ կնստի։ Նենց էլ ասում եմ էսթետիկ, ոնց որ չենք նստելու ստեղ 20 հոգով խորոված ուտենք չորս գլուխ սոխով։ Մի հատ խոզի մատ չլեր ստեղ խորովեի։ Ստոպ, ստոպ, էդ մատերը դիր տեղը, էդ խոզ չի, ոչ էլ համով ա, հաստատ համով չի։ Դե սխալ ա էլի։ Էս ինչի՞ց են սարքել էս հյուրասենյակը։ Քիսո, չկպնես։ Քիսո, չէ։ Քիսո, կվնասես։ Հազար եմ էլի ասել, արգելված պտուղը քաղցր ա, բայց մի հատ տեսեք ինչ սիրուն հյուրասենյակ էր էսթետիկ։ Դաժե պուխարիկ ա։ Դուք ինադու եք անում, ես գիտեմ, դուք ուզում եք ամենածույլ մարդն էլ գա այս խոհանոց միանգամից գործ անի։ Հապա ինչ եմ անում, Ոսկո ջան։ Ասում ես էլի մարդ տունը մնացած չլներ, մարդու հետ ու երեխու հետ գար էս ննջասենյակում մնար։ Հա, ինչ գիժ աղջիկ եմ, տես մի նայ, կգնամ կպսակվեմ հենց հիմա, այստեղ երեք ննջասենյակ կա, մինչև 10 անձի գիշերակաց։ Ձեզ ինչ եղավ։ Էս ինչ պանիկայի մեջ ենք ընկել։ Պանիկայի մեջ մի ընկեք, ամրագրումների համար դիմեք ամառանոց AM-ին։